30 թե 31 թվականին արդեն կենտրոնի քարտուղար Աղասի Խանջյանը բոլորին հրավիրում է իր մոտ եւ բանալիներ հանձնում է Աբովյան փողոցի 60 համար 62 այն ժամանակ շենքը լրիվ տրամադրում է նվիրյալ մտավորականներին, որոնց հրավիրել են Հայաստան։ Այդ պատիժում ապրել է հենց դեմ դիմաց իմ Համբարձում Քեչեկի ապրում էր Թերլեմեզյանը, նկարիչ։ Առաջի հարկում ապրում էր Դոնբաևը, ջութակահար, Հայկանուշ Դանելյանը, երգչուհի, Գյուրջյանը։ Մի խոսքով շատ հետաքրքիր հետաքրքիր շրջան է եղել, էպոխա է եղել։ Աճարյանը, Տերտերյանը կողքի պատիժում, այսպես սկսում է իրենց Հայաստանի կյանքը ու մնում են մինչև վերջ բոլորը զգալի բաներ։ Դե Թամանյանը ճարտարապետությունն է, բանանը Համբարձում Քեչեկը վիրաբուժության հիմնադիրներից է, Մարտիրոսարյանն էլ է լինում այդ հրավիրվածների մեջ։ Եվ երբ ձերոնք արդեն Նոր Նախիջևանից եկան Երևան, ձեր պապը եկավ, որքանով ճիշտ եմ հասկանում։ Պապը ժամանակին, երբ որ դառնում է հայտնի վիրաբույժ, սկսում է աշխատել եւ Վրաստանում, եւ Գերմանիայում, եւ Պետերբուրգում եւ այլն, բայց քանի որ Միասնիկյանը կապ Նոր Նախիջևանից է եկել Հայաստան եւ ղեկավարել մեր կառավարությունը, վարչապետ է եղել, որոշում է կայացրել, ում որ ճանաչել է, ում որ հիշել է, բավականին մեծ մտավորականներ եւ նկարիչներ, ճարտարապետներ, բժիշկներ, գիտնականներ, ականավոր դեմքերի հրավիրել է Հայաստանի առաջին հանրապետություն։ Եվ միշտ ինձ զարմացնում է, որ մարդիկ թողնելով Պետերբուրգը, Բերլինը, չգիտեմ, Փարիզը եւ այլն, հանուն հայրենիքի, հանուն հայ ժողովրդի, հանուն իրանց այդ ժողովրդի ապագայի թողնում են այդ պետականության պետականությունը առաջին անգամ վերջին 600 տարիների ընթացքում թողնում են իրանց բարեկեցիկ կյանքը, գալիս են Հայաստան եւ երկար տարիներ բավական դժվար պայմաններում էլ ապրում են, Կոնդի տներում, Կավաշեն, վարձով եւ այլն, մինչեւ 30 թիվը։ Ձեր հոր մասին պատմեք, ձեր ընտանիքի եւ երաժշտությունը բժիշկներից, ինչպես բժիշկ պապից, ինչպես արդեն դուք երաժշտություն ընտրեցիք։ Հայրս ընդհանրապես չի զբաղվել այդ կրթությամբ, երաժշտության, ինքը ինժեներ է, խոշոր, զբաղվել է դժվար սենց կոնստրուկցիաների կառուցումներով, ինչպես ասենք Կանադայում նույնիսկ կառուցել է բաներ, այդ մոստերը ոնց են, կամուրջներ, կամուրջներ, դա երկար կամուրջներ ճապոնական բաներով, սիստեմայով, առանց հենարանների, պատկերացնում եք, ոչ այդ Իսկ Երևանում կան կառույցներ, որ հենց ձեր հոր հետ են կապվում։ Ինքը գիդրոտեխնիկա եղել, ինքը կառուցել է մի քանի մեր նոր մինչև 30-ական թվականի կառուցած մեր հիդրոկայանները։ Մեկը հենց Ալավերդու կողքը դեպի այդ գետի վրա։ Իսկ դուք ոնց դարձաք Մայրս զբաղվել է երաժշտությամբ, նույնիսկ այդ Ռոմանոս Մելիքյանի ստեղծած այդ նորաստեղծ ստուդիան հետո որ դարավ կոնսերվատորիա, սովորել է մինչև 4-րդ կուրս, հետո վերջում, չգիտեմ ոնց ա եղել, թողել է, գնացել է Պոլիտեխնիկի ինստիտուտ եւ այնտեղ էլ արդեն քան դարել է ինժեներ, հանդիպել է հորս ու տենց ստեղծվել է։ Ճակատագրական հանդիպում է եղել։ Բազմատաղանդ մարդիկ են եղել գենով, այսպես նայում ենք, պապիկը բժիշկ, պապուպապերը բժիշկ, հետո Տեսնում եք, իմ պապիկիս կողմը, Համբարձումի կողմը, բոլորը ուզում էին, որ ես բժիշկ դառնամ, որովհետև երկար ժամանակ չի եղել բժիշկներ, ասում են, վերջապես դառնամ մեկնումեկը բժիշկ։ Ու հորաքույրս աշխատում էր բժշկական ինստիտուտում, բիոքիմիա էր դասավանդում, ֆիզիկոխիմիա եւ այլն, նույնիսկ սկսեց ինձ հետ պարապել։ Ես այն վաղտը 10 տարի էր դպրոցը, Չայկովսկու դպրոցը էի սովորում, 9-րդ դասարանից սկսեց քիմիա պարապել։ Մյուս տարի ֆիզիկա ավելացավ, բոլորը համոզված են, որ ես հիմա ավարտում եմ եւ գնում եմ բժշկական ինստիտուտ։ Ես ավարտում եմ Չայկովսկու դպրոցը, վերջին համերգը այնտեղ հաշվետու եզրափակիչ նվագում եմ, վերցնում եմ գործերս եւ գնում եմ կոնսերվատորիա։ Դրանով ավարտվեց իմ բարեկամների ջանքերը ու տանջանքները։ Դա որ թվականին էր։ Հա։ Դա որ թվականին էր։ 59։ Հետաքրքիր է, որ 59 թվականին ընտանիքը դեմ չեղավ ձեր որոշմանը, կամ եթե դեմ էր, թողեցին, որպեսզի դուք ինքներդ որոշեք, վճռեք։ Դե մայրս դեմ չէր, որովհետև կիսով չափ երաժշտության, կարելի ասել, երաժիշտ էր, բայց տենց ստացվեց եւ իհարկե երևի ճիշտը դա էր։ Փոշմանել եք այդ որոշման համար։ Չէ, չեմ փոշմանել, չեմ փոշմանել։ Հետո տարիներ անց թոռնիկ ա ծնվում ինձ մոտ Էստոնիայում, անունը Համբարձում։ Պատկերացնում եք։ Երաշկ է։ Ուրեմն Համբարձում մի քանի տարի առաջ ավարտում է դպրոցը, հույս ենք դնում, որ վերջապես նոր Համբարձում քիչ կծնվի, բժիշկ կդառնա։ Նա էլ չգնաց այդ գծով։ Երաժիշտ դարձավ։ Չէ, նա գնացել է ժամանակակից էս մասնագիտությունների գծով։ Գեննային ինժեներ է, ինչ որ տես բան։ Հրաշալի է, գենային ինժեներիա, հրաշալի։ Բաներով է զբաղվում, դա էլ չստացվեց։ Դա բժշկությունը ավարտվեց մեր։ Դե դեռ չի ավարտվել։ Դա դե կարողական էլի։ Ինչ է նշանակում ձեր ազգանունը։ Որտեղից է գալիս։ Ես գիտեի մանկությունից, որ Յանը հանված էր ազգանունից, բայց ինչ պատճառով չգիտեի։ Դրան այդ հանգամանքը ինձ հետաքրքրում էր եւ 1989 թվականին, երբ որ Նոր Նախճեւանում Հայաստանի մշակույթի օրերն էին, ես այդ կազմում էի այդ պատվիրակության եւ այնտեղ առիթ եղավ ինձ իմ մասին իմացել էր մեկը, մի մարդ Յուրի անունով եկավ հանդիպման։ Պարզվեց, որ դա Յուրի Քեչեկյանց է։ Եւ ճիշտ է, երաժիշտ չէր, բան չէր, ինքը ինժեներ էր, տեխնոլոգ էր, բայց պատմեց, իր պատմելով եմ ասում, թե ոնց է պատահել, որ ինքը Քեչեկյանց է, ես Քեչեք։ Ժամանակին, երբ որ հայերը տեղափոխվել են Ղրիմ, հետո Ղրիմից Նախճեվան, Նախճեվանում եղել է մի իմ նախնիներից մեկը, Քեչեկյանց ազգանունով, ունեցել է երկու որդի, երկուսն էլ եղել են բժիշկներ, եւ հայրը նրանց համար փողոցում կողք կողքի կառուցել է տներ, որտեղ իրանք բացի հիվանդանոցից աշխատելու զբաղվել են եւ մասնավոր պրակտիկայով, եւ երկու շենքերի վրա էլ գրված է եղել բժիշկ Քեչեկյանց, բժիշկ Քեչեկյանց։ Եւ հիվանդները հաճախակի շփոթել են, թե որ դուռ պետք է ծեծեն, հայրը մի գեղեցիկ օր անում, ասում է, ամբողջ կյանք հալա երիտասարդ եք, տարիներ, տասնյակ տարիներ դեռ պետք է հիվանդ ընդունեք, եկեք բան անենք։ Մեկը դառը բժիշկ Քեչեկյանց, մյուսը դառնա բժիշկ Քեչեք, այդ յանցը հանենք, որպեսզի հիվանդներն իմանան, չշփոթեն ում են գնում։ Այսպիսի պատմություն պատմեց այդ Յուրի Քեչեկյանցը, որ երևի մյուս եղբոր շարունակություն։ Շառավիղներից էր։